Հայաստանը փոխում է շեշտադրումները տնտեսության մեջ։ Տնտեսության իրական հատվածում կոնկրետացվել են այն ուղղությունները, որոնք կլինեն պետության հատուկ ուշադրության կենտրոնում։ Նպատակը ապահովել զարգացում արդյունաբերության այն ճյուղերում, որոնք արտահանման առավել մեծ շանսեր ունեն։ Հրապարակում այսօր տնտեսության իրական հատվածն է։ Էկոնոմիկայի նախարարությունում վերջին ամիսներին միստ վարածավալ փաստաթուղթ է շրջանառվում։ Արտահանմանը հիմնված արդյունաբերության զարգացման քաղաքականության նախագիծը։ Այն հաճելի իրարանցում է առաջացրել ոչ միայն գերատեսչական օղակներում, այլև ոգևորել է գործարար հատվածին։ Եթե կարճ ապա շատ պարզ մի բանաձև է ընտրել էկոնոմիկայի նախարարությունը՝ սպառող տնտեսությունը դարձնել արտահանող, ու արդեն գործի են անցել, այս փուլում առանձնացվել է տնտեսության 3 ճյուղ վերամշակող արդյունաբերության բնագավառում։ Պետությունն այսօր արտահանման չիրացված պոտենցիալ է տեսնում նախ և առաջ դեղագործության, կոնյակագործության և ճշգրիտ ճարտարագիտության ճյուղերում։ Մենք հիմա առանձին կներկացնենք, թե հատկապես որ ոլորտում ինչպիսի վիճակագրություն ունենք և ինչ նպատակներ ունի պետությունը կապված դրանց հեռանկարի հետ։ Եվ այսպես սկսենք ճշգրիտ ճարտարագիտությունից։ Այս ինքնատիպ հաշմանդամային սայլակը խելացի է դարձել հենց հայ ինժիներների մրգի թռիչքով։ Բավական էր մի քանի սենսոր, մի քիչ էլ հայի խելք և այն ինքնուրույն է ճանապարհ գնում, շրջանցելով բոլոր խոչընդոտները։ Սայլակի օրինակն արդեն կիրառվում է Սաուդյան Արաբիայի հիվանդանոցներից մեկում։ Իշխանյան և Շահինյան ինժեներական զույգն էլ մշակում է ճարտարագիտական տարբեր ուղղվածությունների ուսումնական ստենդներ։ Նրանց նախագծածն արդեն արտադրվում է հայրենական գործարաններում և արտահանվում Ռուսաստան, Բելարուս, Հունգարիա, Սաուդյան Արաբիա։ Հնարավորություն են տալիս ուսանողներին կատարելու փորձել տեսական էլեկտրոտեխնիկայից օպերացիոն ուժեղացուցիչների վերաբերյալ։ Բարձր տեխնոլոգիաների ոլորտում աշխարհում հայտնի National Instruments ընկերության հայաստանյան ներկայացուցչությունն է։ Այստեղ եւ նրա հովանուտակ աշխատող սկսնակ ընկերություններում մաթեմաֆիզիկական բարդ ալգորիթմների վրա ավելի քան 100 ինժեներ է աշխատում։ Աշխատանքը համակարգում է նրանցից մեկը, Արամ Սալացյանը։ Որ մասի եկանք մի 4 տարի առաջ, 2007 թվականին, եւ սկսանք մի փոքր խումբ ինժեների, մոտ 5 հոգի ենք։ Հիմա արդեն մոտ 100 ինժեներ ենք, ինժեներ հետ ենք աշխատում մեր շուրջը, և ասեմ գործ գալիս է, աչափ հաջողությունների հասած է այս մեր խումբը, որ անդադար մեզի գալիս նոր պատվերներ։ Արդեն մենք գործ ունենք մի 150 ինժեների համար, այդ 50-ը որ չունենք, փնտրում ենք։ Հայաստանն այս ոլորտում տասնամյակներ շարունակ է ավանդույթներ ձևավորել, այնտեղ որտեղ պետք են ճշգրիտ չափումներ, լինի դա սարքաշինության, նավթարդյունաբերության, թե հեռահաղորդակցման ոլորտում, ամենտեղ National Instruments-ի մատը խառն է։ Մենք բերում ենք Հայաստան շատ խրտին ինժեներական խնդիրներ, և Հայաստանը արդեն կարողանում ենք մեր այս տաղանդավոր դղեկը, որ ստեղ կան, իրենց ժգունությամբ, իրենց ասենք խելացությամբ կարողանում ենք շատ լուրջ, շատ լավ լուծումներ դար։ Այս երիտասարդ ինժեների գլուխ կոտրուկը լուծման ճանապարհին է։ Այս պահին նա ստեղծում է չափի մի համակարգ, որը հետագայում կիրառվելու է կապի ոլորտում։ Ինչպիսի կապի համակարգ են պետք նախագծել, ինչպիսի մոդուլացմամբ, ինչպիսի կոդավորմամբ, մենք պետք է այդ ամեն ինչը մի հատ հաշվենք, չափումներ կատարենք, մի հատ համակարգը նախագծենք մոտիկ տարածությունների համար, բոլոր չափումները կատարենք մեր ծրագրային ապահովման միջոցով, հետո արդեն անցնենք բուն կապի համակարգի նախագծման։ Իսկ ահա Սուրենը առանց ավելորդ համեստության նշում է, որ իրենց ինժեներները ներգրաված են համաշխարհային շատ հայտնի խնդիրների լուծման գործում, իսկ նոու-հաուների մասին արդեն դիվանագիտորեն լռում է կոմերցիան, մնում է կոմերցիա։ Մեկ ամենահայտնի ձեր այդ համաշխարհային կոլայդերն է, որի մեջ National Instruments-ը իր ներկայություն ունի, մեր տղաներից էլ խնդիրներ եղել են, որ հենց այդ մասով լուծումներ տվել են։ Կան այդպիսի ոլորտներ, դե իհարկե յուրաքանչյուր մարդ փորձում է իր նոու-հաուն, այսպես ասած, մշակել և որոշակի իր սեփականը պահել, դե մենք էլ դրանից անմասն չենք մնում։ Նման մասնագետների ծարավ ընկերությունը դեռ ունի, ցանկալի որակը դեռ չի բավարարում։ Արամ Սալացյանը նշում է, որ տեղի ինժեներական բուհերը չեն կարողանում որակով մասնագետներ պատրաստել, քանի որ հագեցած չեն ճշգրիտ և ավտոմատացված անհրաժեշտ ծարքերով։ Այս ոլորտի համար ամենակարևորը համաշխարհային մակարդակի մասնագետ ունենալն է։ Ասեր հզոր ակադեմիա,
հես զոր տրադիցիոն ակադեմիաների մեջ, մեջ ասի պոլիտեխնիկա, համալսարաններ ինչ էլ գադարած են, ասամպոչ ասի քորձարանները նախկին, ամպոչ սինված է աստիղի ելած, աս բուհերի ելած մասնակետերից, մասնակետերով, չիշտ է, ասի անակ ավանդույթ է, ուրիշ երկիրներ, ուրիշ տեղից բերում են մասնակետներ, որ իրենց սարքին իրենց երկիրը, մենք ցուկ սարկած ենք, ուրեմն աս ավանդույթը ամենան մրցունակ մասն է. Եվ այն ինչ նախաձեռնել է կառավարությունը, ոլորտը գերակա հայտարարելով և հատուկ ռազմավարության դրույթներում չափազանց դրական միտում է։ Այդ պոզիցիան, որ կառավարությունը առած է իբրև ռազմավարական սեկտոր, մեզին շատ օգնում է, որ մտնենք այս դիսկուսիայի մեջ։ Եվ շատ բաներ լինում են, ամեն այդ բանը տենդենս շատ պոզիտիվ է, այնու շատ անելիքներ կան, գրնամ ասել քանի հատմը, ինչ պետք է դեր լինի, մեմը բուխ, բուհերը, տեխնիկան բուհերը պետք է բարձրացվի համաշխարհային մակարդակի վրա։ Բարձր տեխնոլոգիաների ապրանքների էքսպորտը դուրսանումը, արդահանումը պետք է հեշտացվի, շատ դժվարանում ենք, դեռ դժվարանում ենք, փորձում ենք, բայց դեռ շատ անելիքներ կան։ Փորձառու ինժեները բազմաթիվ երկրների փորձից կաջատեղյակ է, որպիսի անընդհատ մրցունակ լինես այդ շուկայում, որտեղ ամեն ինչ չափազանց արագ է զարգանում, պետք է նույնքան արագ բարելավել այն միջավայրը, որտեղ ստեղծագործում է ճշգրիտ ինժեներիան։ Ճշգրիտ ճարտարագիտության ոլորտում այսօր գործում է մոտ 70 ձեռնարկություն, 4000 աշխատող կա, 2010-ի տվյալներով համախառն իրացումը կազմում է շուրջ $35 միլիոն, արտահանման ծավալները կազմում են $17 միլիոն, տարեկան աճը 10%։ Ոլորտը թեև մեծ ավանդույթներ ունի, սակայն գիտատեխնիկական հարուստ ժառանգությունն ու կրթական համակարգը արագ հնանում են, աշխատուժը հարաբերականորեն էժան է միջին որակի։ Տեղական շուկային փոքր պահանջարկ ունի, իսկ միջազգային շուկաներ ներգրավվածությունը փոքր է։ Ճշգրիտ ճարտարագիտության զարգացման ռազմավարությունը նախատեսում է նախ իրագործել ճարտարագիտական կենտրոն ստեղծելու գաղափարը, ներգրավել անդրազգային կորպորացիաների արտադրական գործընթացները, ապա զարգացնել փոքրածավալ, գիտատար և բարձրարժեք սարքավորումների արտադրություններ։ Որպես գործիք նախանշված է, ասենք, Մարսի տարածքում ազատնտեսական գոտու ստեղծումը, Գյումրու տեխնոպարկի ստեղծումը, կան առանձին նախագծեր մասնավորի հետ, գիտատար ուղություններով, մասնավորապես կուզեի նշել, օրինակ, Աստրա Կրիստալ ընկերությունը, որ ներկայումս ներդրում անում, մոտավորապես $9 միլիոն կրիստալների արտադրություն, հետո դրա հիման վրա ֆոտոդիոդների արտադրություն։ Դեղագործությունը Հայաստանի ամենադինամիկ զարգացող ճյուղերից մեկն է, 12.5% տարեկան միջին աճ ունի, 2010-ի տվյալով այս դաշտում գործում է 13 ընկերություն, որտեղ զբաղված է 500-ից ավելի մասնագետ, $8 միլիոն ավելի արտադրանք է տալիս ոլորտը, որի մեծ մասը 57%-ն արտահանվում է, արտադրված է Հայաստանում, ակնշմամբ տեղորայքը հասնում է Վրաստան, Ռուսաստան, Ուզբեկստան, Բելարուս, Ուկրաինա և Կատար։ Medical Horizon, հասցեն քաղաք մասիս, սա թերևս այս ընկերության առաջին առավելությունն է, աշխատատեղեր են ստեղծվել մայրաքաղաքից հեռու։ Տեղարտադրող ընկերությունն առաջին արտադրանքը թողարկել է 2008-ին, հիմա արտադրում է շուրջ 13 անուն 25 դեղաձև, մանկական մոմիկներ, օշարակներ և մեծ մասն իրացնում է ներքին շուկայում։ Ներդրողները սիրիահայեր են, 2005-ին որոշեցին արտադրություն հիմնել այստեղ, սկսեցին ջրի մաքրման կայանի տեղադրումից։ Ինքը հումքը, ինքը բեյսը, ինքը ոնց որ ասում են, այստեղ ֆունդամենտա ինքը, դրա ինչ որ անում ես, դրա հիմա վրա ես անում։ Սովորական աղբյուրի ջուրն այստեղ ֆիլտրացվում, բերվում է դեղագործական պատշաճ որակի։ Շահեք Քասիսը նկատում է, որ իրենց արտադրությունում ներդրված է որակի կառավարման և վերահսկման GMP համակարգը, սա արդեն նշանակում է, որ ընկերությունը լրիվ պատրաստ է գրագետ արտահանմանը։ Ստանդարտի համաձայն արտադրանք մուտք գործած հիմնականում եվրոծագման հումքն ու օժանդակ նյութերը, սարքավորումներն ու նաև մարդիկ անընդհատ քիմիական ու միկրոբիոլոգիական լաբորատոր քննություն են անցնում։ Ես դեղը, որ հիմա լցում եմ, ես նախապատրաստական աշխատանքներ եմ կատարել, կողքիս հիմնակում այդ ամեն ինչ որակի, մանրիաբանական ստուգում եմ կատարելու։ Դեղանյութը տեսք է ստանում, ապա շշալցվում իդեալական ստերիլ միջավայրում, տեսահսկվում ու վերահսկվում է աչքով ու սարքով, փաթեթավորվում կազմ ու պատրաստ շուկա դուրս գալու համար, մանկական այս օշարակն օրինակ գնում է Ուզբեկստան։
Փորձել են, որ իրենց արտադրատեսականին չհամընկնի հայկական այլ արտադրանքների հետ։ Ոլորտը շատ մեծ է, ինչի՞ մի հատ ին կոնկուրենտը հայելն է, չէ՞ թող ներմուծված լինի ին կոնկուրենտը, ավելի հարմար, ավելի։ Ընկերության մարքեթինգի ղեկավարը ներկայացնում է արբիտրաժային պահարանը, որտեղ արտադրանքի բոլոր սերիաներից նմուշներ են պահվում։ Նման պահոց ունեն բոլոր տեղ արտադրող ընկերությունները։ Հենց այս պահարանի առկայությունն է ապահովում տեղագործներին հետագա հնարավոր անախորժություններից։ Արտադրության որակի հետ կապված բոլոր հարցերը լուծած ընկերությունում խնդիր ունեն նոր շուկաների, բայց առաջին հերթին տեղական շուկայում հայ սպառողի ընկալման հետո ավելի շուտ ընտրում է դրսից բերվածը, թանկը չվստահելով տեղականին։ Տեղագործի կարծիքով այդ հարցում նախ պետք է խրախուսել տեղի արտադրողին, ապա նաև ուղղորդել ժողովրդին։ Այդ որակը գա, այդ հումքը գա, ես չգիտեմ, եթե ինքը կարող է ներմուծվածից լավը չլինի, բայց ես չեմ կարծում դրանից գզիչի, եթե զիջելու է, դա մի բանով գզիչի, դա իրա գնով գզիչի մենակ։ Որպես արտադրող նկատել են, վերջերս պետությունն այս հարցում նոր դիրքորոշում է հայտնել։ Արդեն ցանկություն ներգամ պետության մոտ աչակցելու մանավանդ մեր արդատությունը, ոչ թե մեր դեղագործական ոլորտի մասին եմ խոսում, ցանկություններ գա, ես շատ կուզեի ավելի ուժեղ լիներ, ավելի զգայուն լինել, այսինքն դեսնենք եդի, բայց ես կգարձեմ, պետք է սկսվի, այսինքն պետությունը պետք է սկսի իր պետական հիմնարկներից, իր հիվանդանոցներից, որպեսզի քաչալերեն ներշնչեն ընդեղ բժիշկներին, գլխավորներին, որ առաջնահերթը մերն է, կամ որ էսի իսկական մերն է։ Տեղագործների անունից կարող է ավելացնել, որ անհրաժեշտ է հեշտացնել լորույթների գրանցման, փորձաքննության ու համաձայնեցման գործընթացները, և ներքին արտադրողի համար դրանք դարձնել ավելի սահուն ու թափանցիկ։ Ընկերությունը, որ այսօր ընդամենը 20 աշխատատեղ է ապահովում, արտադրական մեծ պոտենցիալ ունի, նոր շուկաների դեպքում 8 ժամում մինչև 15,000 շիշ կարող է արտադրել։ Մենք դրակեսից բագաս ենք աշխատում, քանի որ շուկաներ չկան, այսինքն երբ որ շուկաները մի պոտենցիալը գա, սարքավորումները, հումքերը, ամեն ինչը պատրաստեն, այսինքն։ Ռազմավարությամբ նախատեսված է հիմնական արտադրողների արտադրական հզորությունների ընդլայնում։ Պետությունը պիտի օգնի դեղագործներին նոր շուկաներ գտնել։ Նախանշված ուղղությունները մերձավոր արևելքում և Աֆրիկայում են։ Նախատեսված է նաև ստեղծել տեղական հումքային բազա, այդ նպատակով ուսումնասիրվելու է տեղի, մասնավորապես Մնջոյանի անվան ինստիտուտի հնարավորությունները։ Արդեն 2015-ին պետական հայեցակարգը ոլորտից 30-35 միլիոն դոլարի արտադրանքի ակնկալիք ունի։ Հայաստանը կոնյակագործության մեջ դարավոր ավանդույթներ ունի։ Նախորդ տարվա տվյալով այս ոլորտի ընկերությունների թիվը հասնում է 25-ի։ Կոնյակի արտադրության մեջ զբաղված է 1800 մարդ չհաշված խաղողագործներին։ Արտահանման ծավալները 95.2 միլիոն դոլար է, որով զբաղեցնում է 6-րդ տեղը աշխարհում։ 2007-ից 10 թվականների բրենդի արտահանման համախառն ծավալներով Հայաստանն ունի մոտ 3% շուկայական մասնաբաժին։ Սա միակ ոլորտ է, որտեղ մեր երկիրը նման նշանակալի դիրքեր ունի։ Հայաստանում արտադրվող կոնյակի 90%-ը արտահանվում է։ Էկոնոմիկայի նախարարության ռազմավարությունը մինչև 2015-ը նախատեսում է ձևավորել հստակ գործող օրենսդրական դաշտ և ապրանքի իսկության հավաստագրման ինստիտուտ, հիմնել որակի հսկման լաբորատորիա ու նաև առևտրային ներկայացուցչություն չինական շուկայում, հետամուտ լինել հայկական կոնյակ ապրանքանիշի կայացմանը ու նաև ձևավորել մեխանիզմներ դեպի նոր շուկաների մուտքի համար, ավելացնել խաղողի ցանկատարածքները։ Այս դրամաբանության մեջ պետությունն աստիճանաբար ավելացնելու է ֆինանսավորման ծավալները ոլորտում։ Խնդիրները, որոնք բարձրացվել են, դա որակական խնդիրներն են, դա վերահսկողության խնդիրներն են, դա արտադրության վերազինման հետ կապված խնդիրներն են, և շատ շուտով հույսով ենք, որ վերջնականապես այն կներկայացվի հաստատման, և հայկական կոնյակագործությունը մի հատ նոր որակական և իրավաբանական պլատֆորմ կունենա, որով կգնա առաջ դեպի հետագա զարգացում։ Արարատ քաղաքի կոնյակի կոմբինատի ղեկավարը ավելացնում է, որ չնայած հայկական կոնյակն արդեն մեծ համարում ունի աշխարհում, բայց զարգացման նոր բանաձևի դուրս բերումն ու պետության աջակցությամբ խոշոր շուկաների բացահայտումը լրիվ իրենց սրտով է։ Բոլոր դեպքերում մենք Չինաստանի վրա այժմ ուսումնասիրում ենք այդ շուկան, նոր նմուշներ ենք ուղարկում ընդեղ, դեկուստացիաներ ենք կազմակերպում։ Որ ընտրվել է 11 ճյուղ, իսկ սկզնական փուլի համար 3-ի գործողությունների միջոցառումների ծրագիրն է մշակվել։ Ճյուղերը ընտրվել են ըստ հաշվի առնելով իրենց արտահանման պոտենցիալները այսօրվա,
հաշվի առնելով թե ինչ պոտենցիալ ունեն զարգացման արտահանման, ինչքանով են նպաստում դիվերսիֆիկացիային տնտեսության և ասենք ինչքան ճյուղային զարգացման հնարավորություններ ունեն։ Ընտրված 3 ճյուղերն այսօր զարգացման տարբեր մակարդակների վրա են գտնվում, դրանց թված արտադրանքն այսօր էլ արտահանվում է, սակայն պետական միջամտության շնորհիվ հնարավոր է ծավալները կրկնապատկել։ Որպես նպատակ ֆիքսել ենք տնտեսության արտահանելի հատվածի մեծացումը, այսինքն առաջնահերթ ապրանքների արտահանման և հնարի հարաբերակցության տոկոսի բարձրացումը, եթե 2010-ին եղել է 11, 15-ի համար մենք նախատեսում ենք նպատակաթիրը խադրված 16%, իսկ 2020 թվականի համար 19%. Ապրանքների արտահանման ծավալն առանց հանքահումքային ռեսուրսների և ադամանդի 2008-ի 385 միլիոնի դիմաց նախատեսված է, ծրագրավորված է 2015-ի համար 700-900 միլիոն, իսկ 2020 թվականի համար 1.3-ից 1.5 միլիարդ։ Այս ծրագրերը մշակելիս նախարարությունում նախ կազմակերպվել են հանդիպումներ ոլորտների գործարարների հետ, ու նրանց կողմից ներկայացված առաջարկները ևս ներառվել են նախագծում։ Արդյունաբերության երկար սպասված զարգացման ծրագիրը գալիս է լրացնելու մեր տնտեսության մեջ առկա տրամաբանական խզումը, սա անմիջապես ողջունում են ոլորտի փորձագետները։ Հայաստանը լինելով իսկապես փոքր տնտեսություն, պետք է շեշտադրի արտահանման վրա, եթե մենք խոսում ենք իսկապես համաշխարհային մրցունակ տնտեսական համակարգ ունենալու մասին։ Փոխել տնտեսական զարգացման դրամաբանությունը սպառման տնտեսությունից դեպի արտահանման ուղղված տնտեսություն։ Փաթեթը մշակվել է IV Consulting տնտեսություն և արժեքներ կենտրոնի մասնագետների կողմից։ Ընկերության ղեկավարն ասում է, որ թեև ռազմավարությունը շեշտեր է դնում երկարաժամկետ զարգացումների վրա, սակայն առաջիկա 1-2 տարվա համար էլ տեսանելի քայլեր կան։ Նախագիծը ևս մեկ անգամ շրջանառվելու է գործարար հատվածում, որից հետո ներկայացվելու է գործադիրի դատին։ Տնտեսության մրցունակության բարձրացում շարունակական կայուն աճ, ակտիվ արդյունաբերություն ընդլայնված արտահանելի հատվածով։ Իրագործման լուրջ ջանքեր ու ռեսուրսներ պահանջող այս տեսլականը մասնագիտական հաշվարկներով լիովին իրատեսական է։ Անհրաժեշտ է, որ պետություն և մասնավոր սեկտոր սկսված երկխոսությունը որևէ խզում չտա։ Կհանդիպենք հրապարակում ամեն երեքշաբթի և ուրբաթ։